Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ, հաղորդման սկզբում ներկայացնենք պաշտոնական տեղեկատվություն։ Հուլիսի 8-ին Պարեկային ծառայության Երևանի գունդեր այցելել Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Պարոն Հայաստանի Հանրապետության վարչապետ, Պարեկային ծառայության հերթափոխը ձեր այցի կապակցությամբ շարված է։ Ծառայության պետ գնդապետ Ումուշացյան։ Պարեկային ոստիկանության ծառայողներ, ողջունում եմ ձեզ։ Ողջույն, պարոն վարչապետ։ Նիկոլ Փաշինյանը ծառայության մեկնարկի կապակցությամբ շնորհավորեց պարեկներին։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության մեծարգո պետ, ոստիկանության պետի տեղակալներ, պարեկային ծառայության հարգելի ծառայողներ, շնորհավորում եմ բոլորիս Պարեկային ոստիկանության ծառայության մեկնարկի առիթով։ Սա մեր կառավարության կարևորագույն բարեփոխումներից մեկն է, որը տեղավորվում է ոստիկանության բարեփոխումների տրամաբանության մեջ, բայց իրականում մենք սա պետք է ավելի լայն համատեքստում դիտարկենք, դիտարկելով իրավակարգի պետություն քաղաքացի, ոստիկան քաղաքացի հարաբերությունների բարեփոխումների տրամաբանության մեջ։ Եվ այստեղ ես ուզում եմ երկու զուգահեռ պրոցեսներ նկարագրել։ Առաջինը Հայաստանի Հանրապետությունում օրինականության եւ իրավակարգի պաշտպանությունն է, եւ երկրորդը իրավակարգի եւ օրինականության պաշտպանության համատեքստում ոստիկանություն քաղաքացի համագործակցությունը, ոստիկանություն քաղաքացի փոխօգնությունը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պարեկային ծառայությունը, պարեկային ոստիկանությունը այս ձևակերպման կարևորագույն սիմվոլներից մեկն է։ Այսօր ոստիկանությունը ներկայանում է նոր կերպարով, ներկայանում է տեխնիկական նոր հագեցվածությամբ, ներկայանում է մասնագիտական նոր հմտություններով եւ սրա արդյունքը պետք է լինի նոր որակի իրավակարգը Հայաստանի Հանրապետությունում, տվյալ դեպքում մայրաքաղաք Երևանում, որովհետեւ պարեկային ոստիկանությունը ծառայությունը սկսում է մայրաքաղաք Երևանից։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կառավարությանը տվել է Հայաստանի Հանրապետությունում իրավունքի եւ օրենքի դիկտատուրա հաստատելու մանդատ, եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պարեկային ոստիկանության ծառայության արդյունքում պետք է իրավակարգի կարգ ու կանոնի նոր որակ տեսնեն մայրաքաղաք Երևանի փողոցներում։ Եվ ահա այս կարևոր առաքելությունն է, որ դուք պետք է իրականացնեք։ Բայց մենք պետք է արձանագրենք, որ իրավակարգը օրենքի եւ իրավունքի դիկտատուրան հաստատվում է ոչ միայն պատիժներով, ոչ միայն սանկցիաներով, այլև հաստատվում է քաղաքացիներին ուղղորդելով, քաղաքացիներին աջակցելով, քաղաքացիներին օգնելով, որպեսզի նրանք տեղավորվեն եւ ճիշտ գործեն տվյալ իրավիճակում օրենքի եւ իրավունքի տրամաբանության մեջ։ Մյուս կողմից քաղաքացին պետք է տեսնի, որ իրավունքը եւ օրենքը իրեն օգնության եկող, իրեն աջակցող եւ ոչ թե իր համար խոչընդոտներ հարուցող երևույթ է։ Եվ այստեղ է, որ պետք է տեղի ունենա հանդիպումը, փոխօգնությունը, փոխշահավետությունը Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի պիտի տեսնի եւ արձանագրի, որ օրենքը եւ իրավունքը, որ պետության ուժը, որ ժողովրդի իշխանության ուժը, վճռականությունը եւ հետեւականությունը այն հենքն է, որի վրա կանգնած է մեր պետությունը, որի վրա կանգնած է մեր իրավակարգը եւ որի վրա հենվում է քաղաքացիների հարաբերությունները միմյանց հետ եւ որի վրա հենվում է քաղաքացիների հարաբերությունը պետության հետ։ Հարգելի ծառայողներ պարեկային ոստիկանության, ես կրկին անգամ մեզ բոլորից եւ ձեզ շնորհավորում եմ
այս նոր ծառայության մեկնարկի առիթով եւ կապակցությամբ։ Իհարկե առաջին օրերին դեռ ծառայությունը ի հայտ կբերի բազմաթիվ նոր մարտահրավերներ, ի հայտ կգան թերություններ, որոնք մենք հնդածս իհարկե կշտկենք, բայց ես ուզում եմ ընդգծել, որ շատ կարևոր է, որ բարեկային ծառայության, ոստիկանության, անձնակազմի մի բավականին մեծ մասը մարդիկ են, ովքեր նախկինում ոստիկանությունում չեն աշխատել, եւ բավականին շոշափելի հատվածը մարդիկ են, ովքեր երկար տարիներ ոստիկանությունում ծառայության փորձ ունեն։ Ահա փորձի եւ թարմության այս խառնուրդը պիտի նոր որակ բերի մեր ոստիկանությանը, պիտի նոր որակ բերի Հայաստանի Հանրապետությունում իրավակարգին, պիտի նոր որակ բերի օրինականությանը, կարգուկանոնին մայրաքաղաք Երևանի փողոցներում։ Մենք իհարկե այս գործընթացը շարունակելու ենք եւ բարեկային ոստիկանությունը պիտի տարածվի հանրապետության բոլոր մարզերով, բոլոր քաղաքներով, բոլոր գյուղերով, բոլոր բնակավայրերով եւ պետք է նոր որակի հարաբերություններ ստեղծվեն ոստիկանության եւ քաղաքացիների միջեւ։ Շնորհավորում եմ բոլորիս եւ շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր աշխատեցին այս կարևոր բարեփոխումը իրագործելու եւ կյանքի կոչելու համար։ Շնորհակալություն, բարի եւ արդյունավետ ծառայություն։ Վարչապետի պաշտոնակատարը ոստիկանության պետ Վահե Ղազարյանի ուղեկցությամբ շրջեց գնդում, ծանոթացավ պարեկների հանդերձանքին, սպառազինությանը, ծառայողական մեքենաների տեխնիկական հագեցվածությանը։ Այցի ընթացքում Նիկոլ Փաշինյանն ու Վահե Ղազարյանը ծաղիկներ խոնարհեցին ծառայողական պարտականությունները կատարելիս զոհված ոստիկանների հուշարձանին։ Ոստիկանության շարունակական բարեփոխումները մեծապես պայմանավորված են համակարգի աշխատակիցների մասնագիտական ու նաև բարոյական որակներից։ Հետևաբար բարեփոխումների հաջող ընթացքը մեծապես կախված է ոստիկանության ներքին անվտանգության վարչության աշխատանքից։ Համակարգի ինքնամաքրման հերթական դրվագը տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության ներքին անվտանգության վարչության ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ բացահայտվել են ճանապարհային ոստիկանության ծառայողի կողմից իր պաշտոնյական լիազորությունները չարաշահելու եւ պաշտոնյական դիրքն օգտագործելով խարդախության դեպքեր։ Մասնավորապես ներքին անվտանգության վարչության ծառայողների ձեռնարկած ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է հետեւյալը։ Մայիսի 26-ին ճանապարհային ոստիկանության ծառայողը Զվարթնոց օդանավակայանի տարածքում ճանապարհային երթևեկության կանոնները խախտելու դեպքերով շահադիտական, անձնական այլ շահագրգռվածությունից ելնելով պաշտոնյական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով հայտնաբերված վարչական իրավախախտումներն արձանագրելու փոխարեն թույլ տրված ճանապարհային երթևեկության կանոնների խախտման համար իբր ընդառաջ գնալով վարորդների խնդրանքին առավել նվաստ ու գանք նախատեսող վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն կազմելու կամ մի քանի խախտումներից միայն մեկն արձանագրելու, ինչպես եւ խախտումներն արձանագրելու կեղծ պատրանք ստեղծելու նպատակով թերի լրացված կամ առհասարակ չլրացված արձանագրության եւ որոշման ձևաթղթերը ներկայացրել է վարորդների ստորագրմանը։ Այնուհետև խաբեությամբ գումարներ հափշտակելու նախնական դիտավորությամբ վարչական տուգանքները տեղում գանձելու կեղծ պատրվակով ճանապարհային երթևեկության կանոնները խախտած վարորդներից ստացել է տարբեր չափերի գումարներ։ Վերոգրյալի կապակցությամբ ներքին անվտանգության վարչությունում նշանակված ծառայողական քննության նյութերն ուղարկվել են հատուկ քննչական ծառայություն, որտեղ փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Շարունակում ենք թողարկումը։ Բնակարանային 3 գողություն 3-ն էլ հարմարեցված բանալիով։ Ոստիկանության կենտրոնական բաժնի ծառայողները համադրեցին 3 հանցագործության տվյալները եւ անսխալ հասան նպատակակետին։ Վերջին դեպքից 2 օր անց գաղտնի ապշտակությունները բացահայտված էին։
Այս տարվա մայիս-հունիս ամիսներին Կողբացու եւ Սարյան փողոցներում 3 բնակարանային գողություն էր կատարվել։ Առաջին դեպքը ոստիկանության կենտրոնական բաժնում գրանցվեց մայիսի 4-ին օրը ցերեկով։ Կողբացու փողոցի մի բնակարանից գողացել էին 2 դյուրակիր համակարգիչ ու ականջակալներ։ Տուժողն ընդամենը մի քանի ժամ էր բացակայել տնից։ Հունիսի 3-ի գիշերը նույն շենքի մեկ այլ բնակարանից գողություն կատարվեց։ Դարձյալ 2 դյուրակիր համակարգիչ ու տեսախցիկ էին գողացել։ Երրորդ դեպքը հունիսի 24-ին Սարյան փողոցի շենքերից մեկում էր եղել։ Ժամը 14-ից 18:30 ընկաժամանակահատվածում մի բնակարանից ոսկյա զարդեր էին գաղտնի հափշտակել։ Վերլուծելով դեպքերը ոստիկանության կենտրոնական բաժնի ծառայողները փորձում էին հասկանալ ինչով էին իրարից տարբեր եւ ինչ ընդհանրություններ ունեին գողությունները։ 3 բնակարանների դռներն էլ հարմարեցված բանալիով էին բացել։ Ընդ որում գողություններից 2-ը նույն շենքում էր կատարվել։ Ցույցում տրվեց ուժեղացնել քրեական հետախուզության եւ համայնքային ոստիկանության բաժանմունքների համագործակցությունը օպերատիվ իրավիճակին տիրապետելու համար ակտիվացնել շփումները բնակիչների հետ։ Հետևողական աշխատանքի արդյունքում քրեական հետախույզները տեղեկություններ ստացան, որ գողությունները կատարել է մշտական բնակության վայր չունեցող 30-ամյա մի տղամարդ։ Հունիսի 26-ին կասկածվողը Խորենացու փողոցում հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության կենտրոնական բաժին։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվել են բանալիներ, այդ թվում եւ էլեկտրոնային։ Հանգամանքները պարզվում են, հարուցված քրեական գործերի նախաքննությունը շարունակվում է։ Հասարակական կարգի պահպանման, մարդկանց անվտանգության ապահովման գործում լուրջ խոչընդոտ է քաղաքացիների մոտ ապօրինի պահվող զենգզինամթերքը։ Ոստիկանության քարոզչական աշխատանքի արդյունքում վերջին օրերին կամավոր հանձնած զենգզինամթերքի մեջ դարձյալ գերակշիռ մաս են կազմում ինքնաձիգները։ Ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախույզների եւ հերթապահ մասի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում Երևանում բնակվող մի տղամարդ բաժնում կամավոր հանձնել է գործարանային համարով Կալաշնիկովի ինքնաձիգ ու պահունակներ, որոնք ըստ նրա տարիներ առաջ բերել էր Արցախից։ Ոստիկանության կենտրոնական բաժնի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի շնորհիվ եւս արձանագրվել է Կալաշնիկովի ինքնաձիգի, ինչպես եւ փամփշտատուփի ու փամփուշտների կամավոր հանձնման դեպք։ Զենգզինամթերքը բաժին է բերել աշտարակում բնակվող 61-ամյա տղամարդ։ Առանց գործարանային համարի Կալաշնիկովի ինքնաձիգի կամավոր հանձնման դեպքի արձանագրվել նաև ոստիկանության Քանաքեռ Զեյթունի բաժնում։ Հրազենն ու փամփուշտները բաժին է բերել Երևանում բնակվող մի տղամարդ, շնորհիվ բաժնի քրեական հետախույզների եւ համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի։ Գործարանային համարով Կալաշնիկովի ինքնաձիգը Երևանում բնակվող մի տղամարդ կամավոր հանձնել է ոստիկանության Մաշտոցի բաժնում։ Ըստ նրա ինքնաձիգը բերել է Արցախյան 44-օրյա պատերազմից հետո։ Արդյունավետ էր նաև ոստիկանության Էրեբունու բաժնի հերթապահ մասի ծառայողների բացատրական աշխատանքը, ինչի շնորհիվ մայրաքաղաքում բնակվող մի տղամարդ կամավոր հանձնել է կարճեցված փողով ու խզակոթով հրացան, պայթուցիչներով նռնակներ, ինքնաձիգի պահունակներ ու տարբեր հրազենների եւ տրամաչափի մի քանի տասնյակ փամփուշտ։ Ապօրինի զենգզինամթերքի կամավոր հանձնման դեպքեր են արձանագրվել նաև ոստիկանության Արարատի մարզային վարչության Արտաշատի եւ Մասիսի բաժիններում, շնորհիվ հիշյալ ստորաբաժանումների ծառայողների հետևողական բացատրական աշխատանքի։ Մասնավորապես Արտաշատի բաժնում գործարանային համարով Կալաշնիկովի ինքնաձիգի F1 տիպի նռնակի եւ գործարանային համարով հրացանի, Մասիսի բաժնում գործարանային համարը ջնջված Կալաշնիկովի ինքնաձիգի եւ փամփշտատուփի։ Կալաշնիկովի ինքնաձիգների կամավոր հանձնման առումով արդյունավետ էր նաև ոստիկանության աշտարակի, Հրազդանի եւ Ջերմուկի բաժինների ծառայողների բացատրական աշխատանքը։ Ապօրինի հրազենները Հրազդանի եւ Ջերմուկի բաժիններ բերած անձինք կամավոր հանձնել են նաև տարբեր տրամաչափի փամփուշտներ։ Կալաշնիկովը աշտարակի բաժին բերած տղամարդն էլ բացի փամփուշտներից ինքնաձիգի հետ կամավոր հանձնել է նաև պահունակներ ու պայթուցիչով նռնակ։ Արդյունավետ էր նաև ոստիկանության Տավուշի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքը, ինչի շնորհիվ բաժնում արձանագրվել են կարաբին, տոզ եւ իշ տիպի հրացանների, ինչպես նաև ռազմամթերքի կամավոր հանձնման դեպքեր։ Տոզ տիպի հրացանի կամավոր հանձնման դեպք է արձանագրվել նաև ոստիկանության Գավառի բաժնում, շնորհիվ բաժնի համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի։ Դիլիջանի ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում էլ Դիլիջանի բնակիչներից մեկը կամավոր հանձնել է պայթուցիչով նռնակ ու ինքնաձիգի փամփուշտներ։ Նշանակվել են դատաձգաբանական փորձաքննություններ, կրկին հորդորում ենք ապօրինի զենգզինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն, քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Կրկին ու կրկին հիշեցնենք, որ ապօրինի պահվող զենգզինամթերքը կամավոր հանձնողն ազատվում է քրեական պատասխանատվությունից, ինչը չի կարելի ասել 36-ամյա երևանցու մասին։ Աշտարակի ոստիկանները նրա մեքենայում հայտնաբերել են ապօրինի հրազեն։
Աշտարակի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տվյալ, որ սպիտակ գույնի մի Մերսեդեսում ապօրինի զենք կա։ Հուլիսի 2-ին կեսգիշերն անց մեքենան հայտնաբերվեց Աշտարակ քաղաքի Տիգրան Մեծի փողոցում։ Վարորդի ներկայությամբ կատարվեց զննություն, սրահից հայտնաբերվեց գործարանային համարով հրազեն, որը փաթեթավորվեց ու կնիկվեց։ Մերսեդեսի վարորդ Երևանի բնակիչ 36-ամյա տղամարդը ապօրինի զենք զինամթերք պահելու եւ կրելու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության Աշտարակի բաժին, իսկ մեքենան տեղափոխվեց բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն, դեպքի հանգամանքները պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Շարունակում ենք թողարկումը։ Ճանապարհային ոստիկանություն, ծառայություն, որի գերխնդիրը մարդկանց անվտանգությունն է։ Վիճակագրություն կա, թե ամեն տարի ճանապարհատրանսպորտային քանի պատահար է տեղի ունենում, քանի զոհ ու վիրավոր է լինում, բայց չկա ու չի կարող լինել ճշգրիտ տվյալ, թե ճանապարհային ոստիկանության ամենօրյա եւ շուրջօրյա ծառայության շնորհիվ քանի պատահար է կանխվել, քանի կյանք փրկվել։ Երկար ճանապարհ է անցել ճանապարհային ոստիկանությունը, 85-ամյա արդյունավետ ծառայություն, որը փորձել ենք ամփոփել մեր շնորհավորական տեսանյութում։ 85 տարի առաջ փողոցային երթևեկության կարգավորողներ, ապա պետական ավտոմոբիլային տեսչություն, նորանկախ Հայաստանում պետավտոտեսչություն, 2007 թվականից ճանապարհային ոստիկանություն։ 1936 թվականի հուլիսի 3-ին կազմավորվեց մերօրյա ճանապարհային ոստիկանությունը, 8.5 տասնամյակ առաջ, երբ չկային լուսացույցներ ու գծանշումներ, գետնանցումներ ու վերնանցումներ, ճանապարհային երթևեկության անվտանգությունն ապահովում էին այսպես ասած կարգավորողները։ Նրանց հիմնական խնդիրն էր խաչմերուկներում ապահովել մեքենաների անվտանգ անցումը երթևեկության տարբեր ուղղություններով։ Տարիներն անցնում էին, աճում էր տրանսպորտային միջոցների թիվը, հասարակությունը բաժանվում էր վարորդների, ուղևորների, հետիոտների, ընդլայնվում էր ճանապարհային ցանցը, բարդանում երթևեկությունը եւ արմատական փոփոխությունների ենթարկվեց նաեւ ճանապարհային երթևեկության կարգավորման ու անվտանգության ապահովման համակարգը։ Նախկին ռեգուլիրովշիկները դարձան ճանապարհային ոստիկաններ։ Խաչմերուկները կահավորվեցին լուսացույցներով, փողոցները գծանշումներով, հստակ տարանջատվեցին մայթն ու փողոցի բանուկ հատվածը, որոշ ժամանակ անց նաև ճանապարհներին տեղադրվեցին տեսախցիկներ ու արագաչափեր, արմատապես փոխվեց երթևեկության բնույթն ու ճանապարհային իրավիճակը։ Սակայն մոտ մեկ դարյա ճանապարհ անցած բազմաթիվ փոփոխությունների ենթարկված ճանապարհային ոստիկանության հիմնական խնդիրը միշտ նույնն է՝ ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովում։ Լինի ճանապարհի չենք թողնի որ երկար այն տևի քաղաքացիների նկատմամբ հարգալից վերաբերվում ծառայության նկատմամբ խիստ ուշադիր Տերեկ ջան բոլորիդ բարի ծառայություն բարի երթ ձեզ Երևանի ճանապարհային ոստիկանները այսպես են սկսում ծառայությունը։ Տարիներ շարունակ մայրաքաղաքի պողոտաներում ու փողոցներում նրանք են ապահովել անվտանգ երթևեկություն, կառավարել են տրանսպորտի ու հետիոտնի տեղաշարժը, զգուշացրել օրինազանցներին, երբեմն զուտ դիտողություն արել, ավելի հաճախ կազմել են արձանագրություններ։ Ճանապարհային ոստիկանության ոստիկաններն են հասարակության Եվ ահա ծառայության նոր վերակառուցում, որը ժամանակի պահանջն է։ Հուլիսի 7-ից Երևանի ճանապարհային ոստիկաններին կփոխարինեն պարեկները, սակայն ճանապարհային ոստիկանության 85-ամյա կենսագրությունը շարունակվում է եւ որպես բարեխիղճ ու պրոֆեսիոնալ աշխատանքի օրինակ եւ մասնագիտական ուղեցույց նորերի համար։ Երևանը սպասարկող ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակը տասնյակ տարիների ծառայական կենսագրություն ունի։ Եղել են թե ձեռքբերումներ եւ թե բացթողումներ, բայց գլխավորը անվտանգ ճանապարհներն էին, վթարների կանխարգելումը, զոհերի ու վիրավորների թվի նվազեցումը։ Խոսք կա ոչ թափ վարորդը վտանգ է, որը կարող է դառնալ մարդկանց մահվան պատճառ։ Ուրեմն հետ նայենք ու շնորհակալությամբ պատկերացնենք, թե անսթափ վարորդ հայտնաբերելով ու մեքենայի ղեկից իջեցնելով քանի կյանք են փրկել մեր ճանապարհային ոստիկանները 85 տարվա ընթացքում։ Պատկերացնենք նրանց կատարած աշխատանքն ու կրկին շնորհավորենք մեր ծառայակիցներին Վաստակած Հոբելյանի առթիվ։ Մեր թողարկումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։